Ինչ ենք պատրաստում այսօր։ Այսօր պատրաստելու ենք դեսերտ։ Շնորհակալություն, որ հետևում եք իմ խոհարարական իմպրովիզներին, սիրելի հայրենակիցներ։ Անկեղծ ասած, ես չգիտեմ cranberry-ին հայերեն ինչպես է։ Ոչ կրիժովնի կա։ Այսօր պատրաստելու ենք cranberry of crunch-էր։ Cranberry-ին պետք է լվանանք։ Սա հիմա լղկած է, մենք այս լղկածը չենք կարող պահել, որովհետև ինքը արդեն չի կարող մասնակցել մեր հանդեսին։ Լղկած բառը հայերեն է։ Կարող եք ավելի շատ անել, եթե բազմանդամ ընտանիք է ձեր ընտանիքը։ Այս կյանքից հոգնած բոլոր cranberry-ները հեռացրեցի մեր այս ամանի միջից։ Այս կյանքից հոգնած ողջ աշխարհն է քնած։ Ոյ, չէ, սխալ երգեր։ Չկարելի, մայրերը սրբություն են։ Վերցնում ենք սպրայտը և սա լցնում ենք մեր cranberry-ի վրա և ավելացնում ենք նարնջի հյութ։ Իրենք պիտի լողան։ Առանց ձեռնոց եմ։ Ներեք էլի այսօր մոռացել եմ ձեռնոցներս հագնեմ, որ բանա, օրագիրս մոռացել եմ այսօր։ Sorry guys, չեմ խառնի։ Okay, լավ։ Գնամ մի հատ էլ սպրայտ բերեմ, ավելացնեմ։ Մեկ-մեկ այնքան դախեմ, ասես մի տեսակ ոնց որ չի գնում։ Երևի էներգիայի պակասից է։ Ընտիր սպրայտ։ Եվ cranberry-ին ինքը այս բոլոր հյութերը 12 ժամվա ընթացքում քաշելու է ջանը։ Մտքերս չեմ կարողանում շարադրեմ, սիրելի հայրենակիցներ։ Կարող է всё-таки background-ից է պիտի չփոխեի, չէ։ Էս ինչ է։ Հիմա այս իրավիճակը։ 4 ժամ, բոժը մոյ, ես չեմ կարողանում խոսամ։ Այնուհետև սա տեղափոխում ենք դեպի սառնարան։ Սառնարանում նրան պահում ենք 12-ից 24 ժամ, այդ ընթացքում cranberry-ները ուռչում են։ Ինչ, տանեմ սա սառնարան։ Ահա, cranberry-ները այսպիսի տեսք ունեն։ Նրանք ձկնիկ լողտուր լողարա, դերսիվոսը, թողար, ոյ, ներեղություն, սիրելի հայրենակիցներ։ Ողջույն բարեկամներ, ինչպես տեսնում եք, հաջորդ օրն է, ես background-ը փոխեցի, որովհետև նախորդ վիդեոյում դուրս չեկավ, թե ինչ էր կատարվում Վիետնամասում, ավելի ճիշտ այդ պատը ինձ մի ժամ սպասում էի, որ այս սիգնալիզացիան անջատվի, ու չգիտեմ հիմա դուք լսում եք, թե չէ սիգնալիզացիան։ Եվ հիմա պետք է այս փլավ քամիչի մեջ լցնենք այս cranberry-ները։ Խնդրեմ, cranberry-ները մեծացել են և արդեն կարան գնան դպրոց։ Առաջին դասարան։ Այս ամանի մեջ։ Այստեղ ես ունեմ շաքարի փոշի։ Բավականին շատ է շաքարի փոշին։ Հիմա այս շաքարի փոշին պետք է ավելացնենք մեր cranberry-ների վրա։ Չենք խնայում, ավելացնում ենք շատ։ Փակում ենք կափարիչով։ Մեր կափարիչը մի քիչ խախուդ է։ Պիտի հերմետիկ փակենք, քանի որ մենք պետք է այն խառնենք։ Ամբողջ cranberry-ները պետք է պատված լինեն շաքարի փոշիով։ Հիմա այստեղ մենք, եթե նկատում եք, ունենք cranberry-ներ, որոնք ովքեր, պիտի ասեի ովքեր, որոնք այդքան էլ պատված չեն շաքարի փոշիով, նրանց վրա նորից պիտի ավելացնենք հիմա շաքարի փոշի։ Շուտով կիմանաք, թե ինչու ենք նրանց անվանում crunchy, նիննամա նիննամա նիննարե, հայ նիննարե, հայ նիննարե, հայ նիննարե։ Չենք խնայում ինքներս մեզ։ Ես գիտեմ, որ հայ կանայք ուժեղ բիլակներ ունեն, ինչքան շատ ոչ հայերեն բառեր եմ ես օգտագործում։ Նորից ենք ավելացնում շաքարի փոշի ոչ մի գրամ թշնամուն։ Շանժին, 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 թաշկինակը։
խաղերով։ Ասես գործիք կա, չէ, որ ջազ խումբեր ջազ բենդերում, որ սենց դե մի ձեռով ասենց ով է իրան ասե, որ ինքը երաժիշտ է, ասենք էս ինքը մենակ էս է անում ամբողջ համերգի ընթացքում, ասենք սենց Так, նման է։ Սիրելիներս, այդքան է նման չի։ Արդեն անցանք սխալ գործողությունների, բայց ասածս են, սիրելի հայրենակիցներ, իմ սխալը մի թույլ տվեք, ուրիշների սխալների վրա սովորեք եւ չորացրեք ձեր կրանբերիները անձեռոցիկով։ Հա։ Մի հատ էլ շարժեմ, թափահարեմ, վերջապես գտանք հայոց լեզուն հայերենը ժխշելու, թափահարել, սիրելիներս, թափահարել։ Ինչ ժխշելու մասին է խոսքը։ Ամոթն է լավ բան է։ Եղանք հայտարարք։ Կազոջախը միացրեցինք 200-ի վրա, 200 դիգրիի վրա, բացում ենք մեր կրանբերիները, նրանք ունեն մոտավորապես այսպիսի տեսք։ Վերցնում ենք թավան, վրան ավելացնում ենք, չենք ավելացնում, վրան դնում ենք ֆոլգա, հայերեն ֆոլգան ինչպես է, խնդրում եմ գրեք կոմենտների մեջ։ Մի քիչ նմանվել է, մի քիչ։ Հələ։ Մեր կրանբերիներն են և մեր կրանբերիները պիտի դնենք ջեռոցի մեջ ընդամենը 5-ից 7 րոպե։ Հանեցի գազօջախից։ Հասկացաք ինչի է կոչվում քրանչի։ Այսքանը սիրելի հայրենակիցներ, ես ուղղակի զարմացած եմ, երբեք համը չէի տեսի, առաջ անգամ պատրաստում, ինտերնետով եմ տեսել, եւ իրանք որ կծում են այդ ձենը գալիս էր, չէի հավատում։ Գիտեք ինքը փափուկ է, բայց տես ձայն է հանում։ Լսեցիք։ Ոնց է տես ճտում։ Ու այդ հյութը ներսում է։ Երեխեք ինչ հետաքրքիր է, իրեւ ասում են, որ կարելի է սպրայտի փոխարեն շամպայն լցնել։ Ինքը կլիներ խմած։ Այս մեկը չճտած։ Շատ համեղ է, առողջարար եւ ճտում է։ Վաու, ես я рекомендую։ Հայերեն рекомендую։ Рекомендую։ Շաքարից բարձրացավ այնքան համով է։ Այս մեկը լավն էր։ Հրաշքա պատրաստեք, իրոք շատ համեղ է։